հիզմոտ մանկատուն Եվանունով ոմն աղջիկերի կեր։ Եկել էր սկեսուր մամայի մոտ։ Այդ Եվան, որ 100 անգամ էլ ծնվի, նա իմ հարցի երբեք չի դառնա տղաճան։ Էս ի՞նչ հոտա։ Գոհես, սիրտդ հովացա, սիրուշորս վառեցիր։ Ի՞նչ էր են իմ սիրած հովանավորի տանունը։ Դու գերմանին նկատի ունես։ Գերման թե բեկ։ Ինչ ես անում սրա հետ։ Իմ թորը դուզին գաց խայթերակ վակտից։ Ոյ հա տատ հա, ես ամբարո կյանքով եմ ապրել հա։ Այս դու գյուղի տանտերը հիշում ես չէ, են որ երեխեքին թողեցին քնդեր։ Հա, ինչի դու չես հիշում։ Խաստորը մերցնավի ես հա։ Կրկնի։ Կրկնում եմ, վերցնովի ես, անհասցեց ծնունդ։ Ես ինչ եմ անում։ Լակոտը չափ է անցնում։ Մարայ վերցնովի անասուն։ Անհասցե ծնվածները, երկու շաբթի օրը, Armenia TV-ի եթերում։